Նկատել եք, Երևանում հաճախակի են հանդիպում աղավնազգիների թռչուններ։ Ողջույն, սիրելի դիտողներ։ Այսօր խոսելու ենք աղավնիների մասին։ Աղավնազգիների ընտանիքը ընդգրկում է 41 ցեղի մեջ ներառված մոտ 300 տեսակ։ Նրանք տարածված են գրեթե ամենուրեք։ Աղավնազգիների տեսակային ամենամեծ բազմազանությունը նկատվում է հարավային, հարավ-արևելյան Ասիայում և Ավստրալիայում։ Մեծ մասամբ բնակվում են խոնավ մերձարևադարձային անտառներում, սակայն որոշ տեսակներ հարմարվել են նաև քաղաքային կյանքին։ Աղավնիներ կան նաև մեր մայրաքաղաքում, կենտրոնում, քաղաքի ծայրամասերում, օրինակ մասիվներում, հարավ-արևմտյան թաղամասում, կամ ինչպես մենք ենք ասում, Բանգլադեշում։ Դե մեր Դավթաշենում էլ շատ կան։ Ու մեր բնակարանի վրա, ինչպես ասում են, բարի իմաստով գալովի է։ Մեր պատշգամբի դրսի հատվածում կամ օդափոխիչ խողովակի մեջ միշտ մի թռչուն բույն է դնում։ Այս անգամ, բացի խոհանոցի օդափոխիչի խողովակից, տատրակները բույն էին դրել նաև լվացքի սպարանի մոտ։ Եվ պատահական էի նկատելի դեպ նրանց, քանի որ լվացքը արդեն վաղուց դրսում ավանդական եղանակով չեմ փռում, այլ չորացնում եմ տանը։ Օրերից մի օր ձեռագործ բրցյա գուլպաներս որոշեցի ձեռքով լվանալ ու կախել պարանից չորացնելու համար։ Եվ ի՞նչ։ Զգացի, պարանը չեմ կարող ամշարժել, ոչ հետ, ոչ առաջ չի գնում։ Ուսումնասիրելով պարանը նկատեցի, օհո, այս ի՞նչ է, վայ, ինչ լավն են, ճուտիկներ։ Երկու տատրակի ձագուկ, որ արդեն փետրակալել էին, թե ոնց չէի նկատել։ Ու լավ է, որ անզգույշ չեղա, բույնը կնկներ ներքև, կատուները կտանեին ձագուկներին։ Մի անգամից վերցրեցի նկարող սարքերս ու սկսեցի այս սիրուներից նկարել։ Սկզբում ճիշտն ասած կարծեցի ձագերից մեկը կենթանի չի, որովհետև չէր շարժվում։ Զանգեցի ընկերոջս Մանուկին, որ կենթանաբան է։ Դե դուք իմ ալիքի բաժանորդները, նրան գիտեք։ Պատմեցի նրան, որ ու նկարագրեցի, ասեցի կարծես ծնողներն էլ չեն գալիս։ Մանուկը ասաց, որ խուճապ չստեղծեմ, խորուրդ տվեց համբերել ու սպասել, հետևել գուցե կգա մայրը, ցակնել, ասաց հաստատ սաղ է, որովհետև նկար էի ուղարկել, աչքը բաց էր այդ նկարում։ Դե այդպես հետո էլի ես ու Արմենը նրանց նկարում էինք ու մոտ մեկ շաբաթից ձագուկները բնից թռան։ Անսպասելի անձրևից հետո առավոտյան տեսա, որ արդեն չկան։ Հասցրեցինք նաև մայրիկի կերակրելը նկարել, դա լավ էր։ Մի չքնող տեսարան, որ քաղաքից բնակիչները կարող ենք այս ամենը նկատել ու հիանալ։ Մինչ ուսումնասիրում էի իմ տատրակներից, նրանց մասին ահագին բան եմ իմացելի դեպ։ Օրինակ իմացա, որ այս տեսակը տատրակների, փոքր տատրակները Հայաստանում, ավելի շուտ Երևանում հայտնվել են 1977 թվականից հետո։ Ասում են, որ հացահատիկի հետ են հայտնվել մեր երկրում ու սկսել են բազմանալ։ Տատրակները աղավնազգիների ընտանիքի թռչունների ցեղից են, արդեն ասացի։ Բայց պարզապես աղավնիներից տարբերվում են փոքր չափերով։ Նրանց չափը 14-ից 30 սանտիմետր է։ Գունավորումը գորշից վարդագույն է։ Վզրի վրա էլ ունեն վզնոց կամ մուկ բծեր։ Պոչը երկար է։ Սնվում են սերմերով, ուտելիքների մնացորդով, օրինակ մեր բակում հացի մնացորդներ են ուտում։ Իսկ Հայաստանում հանդիպում են սովորական տեսակը և փոքր տատրակները։ Սովորական տատրակները բնադրում են գլխավորապես լեռնատափաստանային շրջանների անտառներում։ Մեծ քանակությամբ հանդիպում են Սևանալճի,
ավազանի անտառներում չվում են սեպտեմբեր, հոկտեմբերին եւ վերադառնում ապրիլին, ինչպես եւ բոլոր աղավնիները դնում են սովորական, սովորաբար երկու ձու թսխում 16-17 օր։ Տարեկան տատրակները տալիս են 2-3 սերունդ, իսկ ձագերին կերակրում են աղավնակաթով, պատկերացրեք։ Ինչ վերաբերվում է փոքր տատրակներին Հայաստանում, մասնավորապես Երևանում, առաջին անգամ, ինչպես արդեն ասացի, նշվել են 77 թվականին, 1977 թվականին։ Այս տեսակը ունի համեմատաբար երկար պոչ, կարճ թևեր, խամրած, կարմրա շիկավուն են, նստակյաց են, թխսում են 14-15 օր, կարճ ժամանակահատված է, և տարեկան տալիս են 3-ից և ավելու սերունդ, մեր մոտ 2-ն էին։ Բնադրվում են շենքերի, տանիքների, քիվերի ու ծառերի վրա և այլ հարմար տեղերում։ Բույնը պատրաստում են չոր խոտաբույսերի, ցողուններից կամ, ինչպես տեսնում եք, բարակ ճյուղերից, մեզ մոտ բարակ ճյուղերով է։ Ձվադրում է փետրվարից միջև սեպտեմբեր, մեզ մոտ սեպտեմբերին էր։ Դնում է 2 սպիտակ ձու, 2 ձուն չեմ տեսել, որտև պատահական եմ փաստորեն հայտնաբերել։ Տարեկան կարող են նրանք տալ նաև 4 անգամ սերունդ, 4 սերունդ կարող են տալ։ Չափազանց մարդամոտ թռչուն է և լավ ընտելանում են տնային պայմաններին։ Ես հարցրեցի, պարզվում է այս տեսակներից նաև ծանոթները ստանն են պահում ու զարմացա։ Տատրակի ձայնը, որ նման է խուլ գվգվոցի, ղուլի-ղուլի-ղուլի, ես այն ղուլի-ղուլի եմ ասում, սիրո երգ եմ անվանում։ Մեր պատուհանների տակ հնչել է գրեթե ամառվա ամբողջ ընթացքում։ Դե արդյունքն էլ այս ձախուկներն էին փաստորեն։ Իդեպ, տատրակները մեծ երամներ չեն կազմում, հետևաբար նրանց թվականակի աճը չի կարող մեծ քաղաքների ճարտարապետության շինությունների աղտոտման պատճառ դառնալ։ Բայց մենք մեր պարանի մոտ կմաքրենք ու կլվանանք, որովհետև տատրակները կվերադառնան միայն մյուս տարի ու թող մաքուր լինի, ձերդն էլ չքարանա պատշգամբին։ Հա, Օսրանից բացի մի ուրիշ բույն էլ կար, հիշեցնեմ, ասել եմ խոհանոցում։ Այնպես որ մաքրենք, չմաքրենք, մյուս տարի հաստատ էլի կգան, հավանական է մեր տունը ձգող հատկություն ունի, իսկ ես շատ ուրախ եմ, որ գալիս ու բնադրվում են։ Հաջողություն է, ձեզ էլ եմ սիրելի իմ ալիքի դիտողներ, մաղթում նման բեղմնավոր լինեք ու հաջողություններ ունենաք։ Իմ բնավորության համաձայն այս վլոգն էլ կենթանական աշխարհին նվիրվեց։ Իմ թուլությունն է, դեռ փոքրուց այդպես շատ էի սիրում։ Եվ սրանով ավարտեմ ու մինչ նոր վիրտուալ հանդիպում ձեզ հետ։ Բայ-բայ, ինչպես ասում են, բայ ու բայ, ղուլի-ղուլի-ղուլի-ղուլի-ղուլի։ Ստեսցուն, չմոռանաք, լայք եք դնում, կիսվում եք ձեր սոցիալական ցանցերում և բաժանորդագրվում եք, եթե չեք բաժանորդագրվել, Նարնեք Իրակոսյանի աշխարհը YouTube-յան ալիքին։ Ստեսեցյուն։